Բարև ձեզ, արգելի հետևորդներ, մենք շարունակում ենք կարևորագույն թեմաների քննարկումներ, այսօր իմ հյուրն է մոդուս իվենտի կենտրոնի ղեկավար Արա Պապյանը, բարև ձեզ, պարոն Պապյան, շնորհակալ եմ երավել ընդունելու։ Դուք վերջերս եք վերադարձել ԱՄՆ-ից, 18-ին, եթե չեմ սխալվում, հանդիպել եք հայ համայնքի տարբեր ներկայացուցիչները, նաև պետական պաշտոնյաների հետ միացան նանգները, նախ խնդրեմ ներկայացնել համայնքի վերաբերմունքը այստեղ ունեցողին, և երկրորդը միացյալ նանգների պաշտոնյաների մոտ ինչ ընկալում կա Հայաստանում տեղ ունեցող գործընթացների և մասնավորապես այսօրվա իշխանությունների մասով։ Հայ համայնքը, ինչպես հայաստանյան հասարակությունը, միատար չէ, տարբեր մոտեցումներ կան, կան մարդիկ, ովքեր ներկայիս իշխանության կողմնակիցներն են, ինչպես իսկ ասեի ջատագովները, տարբեր պատճառներով, համոզմունքներով եւ ոմանք նշում են, որ նաեւ որոշակի շահագրգռություններից ելնելով։ Բնականաբար համայնքի մեջ կան մարդիկ, որ տարբեր այլ ուժերի են սատարում, մասնարարպես ես այնտեղ ազգային ժողովրդական բևեռի տարբեր համախոհների եմ հանդիպել, քննարկել ենք, բայց իմ նպատակը չէր որևէ հարթակի կամ խմբի շահերը առաջ մղել, իմ նպատակն էր հիմնականում այնտեղ քննարկել Հայաստան-Միացյալ Նահանգներ հարաբերությունների հարցը, պարզաբանել, թե մենք ինչու այդ տեսակետը ունենք և հստակեցնել, որ առանց Միացյալ Նահանգների աջակցության Հայաստանը ապագա չունի։ Ես եւ դա հիմնավորել եմ, կարող եմ հիմա էլ հիմնավորել։ Հիմնավորը շատ պարզ է։ Հայաստանը չի կարող միայնակ դիմագրավել Ադրբեջանին, Հայաստանը առավելևս չի կարող միայնակ դիմագրավել Ադրբեջանին եւ Թուրքիային, Հայաստանը չունի դաշնակից, Ռուսաստանը այլևս Հայաստանի դաշնակիցը չէ, Ռուսաստանը Թուրքիայի եւ Ադրբեջանի դաշնակիցն է, Հայաստանը ուրեմն պիտի դաշնակից գտնի։ Որևէ այլ երկիր չի կարող դիմագրավել Թուրքիայի եւ Ռուսաստանի հակահայկական քաղաքականությունը, կարողություն ունի միայն Միացյալ Նահանգները, ցանկություն ունի քաղաքական կամ ոչ, դա մեր աշխատանքից է կախված։ Այ գնացել է մեր աշխատանքն անելու։ Դուք գնահատում եք, որ Հայաստան Ռուսաստան դաշնակից չէ Հայաստան։ Այո, միանշանակ։ Ձեր նաև ձեր խոսքից ես ընկալում եմ, որ Միացյալ Նահանգները դաշնակից չեն Թուրքիային։ Այդպես է ստացվում։ Դե յուրը շարունակում են մնալ դաշնակիցներ ՆԱՏՕ-ի կազմում, բայց դե ֆակտո իրանք լրջագույն խնդիրներ ունեն եւ այդ կխորանա այդ բացական վերաբերմունքը։ Այսինքն մենք ունենք երկու դեպքում եւ Ռուսաստանի եւ Միացյալ Նահանգների դեպքում, որ իրանք դե յուրը դաշնակցային հարաբերություններ ունեն ինչ-որ պետությունների հետ, բայց դե ֆակտո դաշնակցային իրենց պարտավորությունները կամ որպես դաշնակիցներ չեն հանդես գալի։ Այո, ԱՄՆ Թուրքիայի նկատմամբ, Ռուսաստան մեր նկատմամբ։ Ես կասեի ոչ թե ԱՄՆ Թուրքիայի նկատմամբ, այլ Թուրքիան ԱՄՆ-ի նկատմամբ, ԱՄՆ-ն ավելի հակադարձում է թուրքական այդ քաղաքականությունը, որը մենք տեսնում ենք իրականացնուման նախ հակա-իսրայելական քաղաքականություն, որը բնավ դուր չի գա, Միացյալ Նահանգներն իրականացնում է քաղաքական իսլամի քաղաքականություն, դա եւս դուր չի գալիս, իրականացնում է Ռուսաստանի հետ գոնե որոշակի ոլորտներում, տնտեսական եւ ռազմական ոլորտներում համագործակցության քաղաքականություն։ Բնականաբար այս դուրը չի գալիս։ Հիմա Ռուսաստանը ինչու է երես թեքել մեզ այնտեղ։ Մենք այսպես մեզ շատ դաշնակցային ենք պահել։ Ուզում անկեղծ խոսենք այս մասով։ Դուք դիվանագետ եք, դուք լավ պատկերացում ունեք այդ խոհանոցների մասով։ Այսինքն Հայաստանը իրեն շատ այսպես լավ էր դրսևորել որպես դաշնակից, ու Ռուսաստանը որոշեց մեզ սուղակի մանրադրամի վերածել։ Հենց այդպես։ Հենց որ այդ պատճառով լավ է դրսևորել, դրա համար էլ ինքը Հայաստանը կորցրեց դաշնակցին, որովհետև ինչպես ձևակերպեց ժամանակին Ռուսաստանի առաջին նախագահ Ելցինը, ակուդա անի ձենուցը։ Այսինքն մենք այնքան լավ ենք մեզ դրսևորել ռուսների նկատմամբ եւ մեզ այլ ընտանիքներ չենք ստեղծել, չենք սպառնացել ռուսներին, եթե դու ճիշտ քեզ չպահես, մենք այլ կողմնորոշում կունենանք, մենք ամեն ինչ տվել ենք Ռուսաստանին, տնտեսական, ռազմական, անվտանգ համակարգները, դա համար ասում են Կուդանի ձենուցը, անի ունաս կարման է, համարելով, որ մենք իրանց գրպանում ենք, հիմա իրանք հարաբերություններ են ուզում զարգացնել, որը շատ հասկանալ է իրենց շահի տեսակետից, մեր հաշվին Թուրքիա եւ Ադրբեջանը հետ, որովհետեւ Թուրքիա եւ Ադրբեջան շատ ավելի կարեւոր են, այսինքն եթե Հայաստանը միևնույնն է որևէ ալերտանք չունի, Հայաստանը կլինի Արցախով, թե առանց Արցախի, Հայաստանը կլինի Սյունիքով, թե առանց Սյունիքի, իրանց ի՞նչ է պետք։ Իրանց պետք է ռազմաբազա Հայաստանում, որ իրանք այսպես թե այնպես կպահեն, իրանց պետք է պրինցն ու մոլիբդենը, որը Սյունիքում է, որին ուղակի կառավարման հիմա գնում են դրան։ Այս ամբողջը ի վերջո, եթե մենք դեմը չառնենք, բելլանան, որ Ռուսաստանը ուղակի այդ հանքերը Իրանով կանի։ Պարոն Պապյան, ամենայն հարգանքով ձեր անցած ուղու նկատմամբ, դիվանագիտական, դուք Հայաստանին եք ծառայել, ներկայացրել եք Հայաստանը Կանադայում, տեսեք, հարությունը ինչու շատ դեպքում, ես օրինակ ինչու շատ դեպքերում ձեր մասին չի անձամբ խոսքը, բայց ընկալումը արևմտամետներին չեմ հավատում, որովհետև մենք օրինակ ունենք մի հատ լավ օրինակ, որ ամենածայրահեղ արևմտամետներ, երբ որ հայտնվում են իշխանական լծակների առաջ եւ աթոռներին են նստում իշխանական, ծայրահեղ ռուսամետ են դառնում։ Օրինակ Արմեն Գրիգորյանը
Աղք Հայաստանի, ով տարբեր ժամանակներ հոդվածներ էր գրում, մեզ բացատրում էր, թե ինչու Ռուսաստանը, մենք ավելի կարևոր ենք Ռուսաստանի համար, քան Ռուսաստանը մեզ համար, թե ինչու պետք է Ռուսաստանը ռազմաբազայի համար վարձ վճարի այստեղ և անվճար ռազմաբազա չունենա, ու այսպես տարբեր բաներում մեզ համոզում էր, ինչպես դուք եք այսպես շատ ավելի պրոֆեսիոնալ, իմ Արմեն Գրիգորյանի միջև տարբերություն կա, տարբերությունն այն է, որ ինքը այդ բոլորը որ անում էր, դրա համար ինքը համապատասխան վճարվում էր, ես համար չեմ վճարվում, հետևաբար խնդիրը հետևյալն է, հիմա ինքը վճարում է որպես անվտանգության խորհրդի քարտուղար, ինքը խոսում է դրա մասին, այ երբ որ մարդը համոզում կուննա եւ տեսակետ կարտադրի, ինչպես ես չվճարվելով դրա համար ավելին հալածվելով, ես հիմա այստեղ գալիս եմ ոստիկանությունից, իմ միգրության համար իմ դեմ գործ են հարուցել, ճիշտ է, քաղաքացիական տուգանքի, բայց միևնույնն է, այ երբ որ մարդ ոչ թե օգուտ կունենա, այլ վնաս կունենա իր հայաստանի համար եւ իր հայաստանը կշարունակի հետ ապնդել եւ իր հայաստանի համար բազմաթիվ այլ կոնկրետ ես ինչ որ տուժեր կստանա եւ վնասներ կունենա կշարունակ, այդ ժամանակ դա համոզում է։ Ինչ Արմեն Գրիգորյանն էլ պնդիմադիր էր, ցույցեր էր անում, իրան էլ էին տուգանում, իրան էլ էին ոստիկանություն տանում։ Այո։ Ես ամեն բայց եկեք չընդհանրացնենք Արմեն Գրիգորյան, ձեր անձերը չեմ համեմատում, ուղղակի ուզում եմ հանրության մեջ ասեմ, տեսեք հանրությունը այդ մարամասությունները չգիտի Արմեն Գրիգորյանը, բայց բացի Արմեն Գրիգորյան ուրիշ արևմտամետներ կան, որոնք հայտնվեցին իշխանության մեջ, լավ, ամենածայրային արևմտամետը ով էր ամենածայրային արևմտամետը, Արմանը Բաբաջանյան, դուք հիշեք պատերազմի օրին, թե ոնց էին գովում Ռուսաստանին, ասում է ռազմավարական դաշնակից, նայեք, արևմտամետ չի նշանակում, որ օրինակի համար ասում եք ռուսական ռազմավարական, ասում դաշնակցին կողմը դրան դեմ լինել, կոնկրետ ես լինելով ոչ միայն արևմտամետ, ես ամերիկամետ եմ, որովհետև գտնում եմ Հայաստանի փրկությունը ամերիկան է, ուրիշ փրկություն չկա, բայց դա չի նշանակում, որ ես այսօր պնդում եմ, որ ռուսական բազան կամ բաները, սահմանապահ զորքերը պիտի դուրս գան, այդ հարցի միջալոց ինձ sense միացալ նամ դեմ ուղիղ են տվես, ուղիղ պատասխանել եմ, որ մենք չենք պնդել եւ չենք պնդելու անմիջապես դուրս գալու հարցը, մենք կարգավիճակի փոփոխման մասին ենք խոսում, այ կարգավիճակի փոփոխություն շատերը սխալ են հասկանում, կարգավիճակի փոփոխություն ասելով իրենք հասկանում են, որ այդ դուրս կարգավիճակի փոփոխություն դա նշանակում է այդ նույն վճարման հարցը, նույն նշանակում է էքստերիտորիալ իրավունքի զրկելու հարցը, ինչի պիտի հանցագործություն այստեղ կատարի ռուս զինվորականը եւ դատվի Ռուսաստանում ռուսական օրենքներով, որ դիվանագետ չի ինքը, այսինքն որ անձեռնամխելություն ունենա, կամ ասենք ինչու սահմանապահ զորքերի հետ մենք պետք է իրականացնենք ոչ միայն սահմանների պաշտպանությունը, որտեղ մենք շահագրգած սահմանների վերահսկողությունը, ինչու պիտի մարդը, որ իշտ մաս Վարդնոց Օթակայան ռուսական ֆեյսբուքի կողմից քմբի եւ բան, երբ որ ասենք այն ինչ որ կոչվում է վերահսկողություն, ռեալ էպիսի խնդիր կա, ես Իրանի սահմանին տեսել եմ այդպիսի խնդիր, բայց բանի սահման բազարկոցում այդպիսի խնդիր չկա, միշտ կա այդ խնդիրը, երբ որ հիմա մի քիչ մեղմացել է, որովհետեւ սկսել են վարձել հայերին իմացողների կամ հայերի, բայց այդ խնդիրը եւ կա, դե յուրը իրենք շարունակում են մնան ֆեյսբուքի ներկայացուցիչներ Հայաստանում, եւ ավելին ասեմ, ինչպես ձևակերպեց մի շատ բարձրաստիճան անձ Վաշինգտոնում, ինքը մարամասներին ծանոթ չէր, ինքը ավելի այսպես գլոբալ քաղաքական, ինքը հարց տվեց սահմանների մասին, ու երբ որ ես ասացի, որ մեր խնդիրը հենց ոչ թե պաշտպանության նա վերաբերում, այլ վերահսկողություն, ասեց ոնց, ռուսական ՖՍԲ-ն է վերահսկում բանը, մուտքը Հայաստան, ասեց իրա ձևակեր բառացի եմ ասում, ասեց ուրեմն Հայաստանը սուվերենություն չունի, հասկանում եք, սա շատ հստակ ցուցանիշ է, երբ որ գալիս է ուկրաինացի լրագրողը Հայաստան եւ ռուս սահմանապահը նրան թույլ չի տալի մտնի Հայաստան, որտեղ նա Ռուսաստանի դեմ ինչ որ մի բան ա գրել, կամ վրացի լրագրողը, դա արդեն նշանակում է, որ նա տնորինում է մեր ինքնիշխանությունը։ Լավ, պարոն Պապյան, դառնալով Սյունիքին, Ռուսաստանը դաշնակցում է Թուրքիայի ու Ադրբեջանի հետ, որ այսպիսի իրավիճակ է, թե Ռուսաստանը ուղղակի ելնելով ստեղծված իրավիճակից, Հայաստանի թույլ վիճակից, չի կարող այլ քայլեր անել, որովհետև հասկանալի է, որ եթե ինքը գնում է արճակատման Թուրքիայի հետ, Հայաստանում դա լինելու է ոչ միայն Հայաստանում, դա լինելու է Սիրիայում, լինելու է Ուկրաինայում, լինելու է Ղրիմում, լինելու է Լիբիայում, այսինքն շատ ավելի մեծ ճակատ է իր համար բացվելու, ես այդտեղ չեմ արդարացնում, ուղղակի իր շահերի տեսանկյունից նայում եմ, պարզ է, որ մեր շահերն էլ կան, մենք պետք է մեր շահերով առաջորդենք, բայց արդյոք Ռուսաստանի տեսանկյունից արդարացված չի իր գործողությունները, երբ որ արճակատման չի գնում Թուրքիայի ու Ադրբեջանի հետ, Ռուսաստանի շահերից արդարացված է, բայց դրա համար ասում են, եթե մեր շահերը չի համապատասխանում, ուրեմն ինքը մեզ դաշնակից չի, եթե մեր շահերը չեն համապատասխանում, ինքը չի կարող մեզ դաշնակից լինի,
Այո, համաձայն եմ, այդ թուլություն բառը ճիշտ օգտագործեցիք, բայց թուլությունը ոչ թե Հայաստանն է վերաբերում, այլ առաջին հերթին Ռուսաստանին։ Ռուսաստանը հստակ հասկանում է, որ ինքը այլևս ի վիճակի չի դիմակայելու Թուրքիայի ռազմաքաղաքական նկարտումներին հարավային Կովկասում։ Առաջին հերթին ռազմական Ռուսաստանի հարավային օկրուգը շատ ավելի թույլ է ռազմականապես, քան թուրքական բանակը այստեղ։ Իրանք էլ լավ հասկանում են։ Բայց նաև Հայաստանն է, չէ՞ պրոբլեմ։ Որևէ խնդիր մենք մեր վրա լուծելու չենք վերցնում։ Այսինքն Հայաստանը որպես Հայաստանը որպես իր անվտանգություն երաշխավոր ընկալել է Ռուսաստանին։ Ճիշտ սխալ դնենք մի կողմ։ Այո, որի հետևանքով շատ բացասական բաներ ա եղել, այդ թվում նաև այդ բանակի կոռուպցիան, բան ամբողջ պայմանավորված էր նրանով, որ մտածում էին, որ ինչպես Ռուսաստանն է ասում, հազենքը ծախում են, բայց ցույց չեմ տա կոդեմ օգտագործի, եւ այլն, դա մտածում էին Ռուսաստանը տերուտնորեն է, ինքը պատերազմ ցույց չի տա։ Գուցե որ մտածեին, որ պատերազմն անխուսափելի է, այդքան անխղճաբար բանակը չթալանեն, բայց տեղի ունեցել է, ինչ որ տեղի ունեցել։ Անկախ այն բանից, Հայաստանը կատարում է իր պարտականությունները, թե ոչ, ինչքանով է իշխանությունները ազգանապաստ եւ պետական ամենդ գործունեության, Ռուսաստանը պարտավոր է իրականացնել իր միջազգային պարտավորությունները, սա է հարցը։ Դրա համար էլ մենք ասում ենք, որ եթե Ռուսաստանը իր շահերից ելնելով մեզ չի պաշտպանելու, չի գնալելու արճակատման, իսկ Թուրքիան կարող է ինքը գնալ։ Այստեղ մենք մեզ չենք պաշտպանում, պարոն Պապյան։ Հիմա դուք միշտ մենք մեզ չենք կարող պաշտպանել։ Դուք միշտ Իսրայելի օրինակ բերում եք։ Այո։ Հիմա դուք պատկերացնում եք, եթե Հայաստանի Իսրայելի իշխանությունները, Իսրայելի զինվորականները բանակը իրենց պայեն այսպես թուլամորթ, ինչպես Հայաստանի այսօրվա իշխանություններն ու բանակը, Միացյալ Նահանգները կարողանար անել այնինչ հիմա անում է, վստաբար չէր կարողանա։ Այսինքն մենք չենք ասում գործընկերներ, գործընկեր նշանակում է, որ այդ գործը մի մասը գոնե մյուս գործընկերն է անելու, ոչ թե մյուսը թուլանալու հաճույք ստանա բռնաբարությունից։ Իսկ համաձայն եմ, բայց եթե դուք այդ օրինակ եք բերում, բերեք ինչի՞ վերջ օրինակ։ Միացյալ Նահանգները տարեկան մի քանի միլիարդ դոլարի անհատույց ռազմական օգնություն ցուցաբերում Իսրայելին։ Թող Ռուսաստանն էլ մեզ այդ անհատույց այդ օգնությունը ցուցաբերեր մի քանի միլիարդ դոլարի զենք տար, եւ նոր տեխնոլոգիաներ տեսնեմ Հայաստանի վիճակի կլիներ, թե ոչ։ Ես արդեն նշեցի, ես որովե ցանկություն չունեմ պաշտպանելու ոչ նախկին, ոչ ներկա իշխանություններին, այո, եղելա թալան, այսօր էլ ապիկար կառավարումա եւ այն այդ ամբողջը կա, բայց դրա համար պիտի հենց նույն դաշնակիցը ոչ թե բացասական ընտրություն կատարի։ Ես կարող եմ ասել, որ Ռուսաստան Հայաստանում հստակորեն բացասական ընտրախավա ձևավորում, այսինքն ինքը այնպես է անում, որ իշխանության կան ավելի ապազգային, ապապետական, կաշառված, թուլամոտ մարդիկ, որովհետև դրանց կառավարելը հեշտ է, ազնիվ մարդուն դու չես կարող սպառնալ ինչ-որ բացահայտումով, իսկ կաշառակերության մեջ ազնիվ մարդկանց Միացյալ Նահանգները կարողան։ Ազնիվ մարդկանց այսպես է, Միացյալ Նահանգներում կա լրիվ այլ ավանդույթ, եւ մենք տեսնում ենք, որ անգամ իրենց ներսում սենատորներ, բարձրաստիճան պաշտոնյաներ մի փոքր շեղում ունենում են, իսկ ունենում են, ընդեղ էլ անազնիվներ կան, բայց դրա բարձրաձայնումը հանգեցնում է նրան, որ այդ մարդիկ հրաժարականներ են տալիս կամ պատժվում են ավելի խորը, ինչերից Միացյալ Նահանգների նախագահներ են պատժվել, չէ՞, այսինքն Watergate-ի ինչ էր, լսելա հանդիպակաց կամ անդիմադիր մի մեկ այլ ճամբարի ընտրաշտաբի գախանցման եւ դրա համար նախագահը հրաժարական տվեց եւ նախագահան միջապես ներգրավված չի եղել։ Մեր մոտ հնա դուք պատկերացնում եք լավ տեղ վերեցիք մեր զրույցը։ Հա, եւ մեր մոտ կամ Ռուսաստանում նման բան պատկերնայեք։ Այն կոռուպցիան, որ կա Հայաստանում, իհարկե դա հայաստանյան է, բայց այդ կոռուպցիան չի կարող վերանալ, որովհետև սա թիկունքին կանգնած է Ռուսաստանը։ Հասկացա, դուք շատ լավ օրինակ վերցրեք, պարոն Պապյան, ես հիմա ուզում եմ հետաքրքիր մի հատ հարց տալ ձեզ։ Դուք մշտապես Հայաստանի քաղաքականությամբ եք զբաղվել, 2018-ին թե 19-ին, եթե չեմ սխալվում, հրապարակվեց հայտնի գաղտնալսումը Արթուր Վանեցյանի և ՀԿՍ պետի մասնակցությամբ, որտեղ Նիկոլ Փաշինյանի նաև մասնակցությամբ, որտեղ իրենք որոշում էին կալանավորել Ռոբերտ Քոչարյանին, բաց թողել Յուրի Խաչատուրովին, այսինքն դատարանի գործառույթ էին իրականացնում, դուք լսել եք այդ ձայնը։ Լսել եմ, շատ լավ։ Անկախ այն հանգամանքից, դուք ինչ վերաբերմունք ունեք այդ անձանց նկատմամբ, ում քննարկում են այդ ցայնագության մասին, դուք հիմա որպես նոր մշակույթ կամ արևմտյան մշակույթի կրող մարդ, խոսեցիք այդ ժամանակ, ասացիք, սա պետք է Նիկոլը հրաժարական տա, ես ինչ անում, բերեցիք այդ սկանդալը, չէ՞, նախընտրական շտաբի գաղտնալսման Միացյալ Նահանգների։ Հիմա եթե դուք նոր մշակույթ վերող եք, այն ժամանակ ինչու լռեցիք։ Որովհետև ես շատ ավելի լուրջ հարցերով եմ զբաղվում, ես հիմա ավելի լուրջ հարցով։ Այդ ներքին գզվրտոցը, որը կարալի թատերական ներկայացում, ես չգիտեմ մանրամասները։ Ես
ամերիկյան օրինակը բերեցի, որտեղ վստահ եմ ինչա տեղի ունեցել։ Չէ, բայց պարոն Պապյան, ես վստահ չեմ, որ դա ում կողմից է։ Չէ, հասկացա։ Այդ կատարվել է։ Բայց ակնհայտ էր, որ այս իշխանությունը ձեր երազած պատկերացած մշակույթի կարողը չի։ Դրա համար էլ բազմաթիվ անգամն էլ հրաժարական պահանջել եմ։ Դուք ինձ ասում եք, ինչու այդ պատճառով չպահանջեցիք։ Որտեվ դուք այդ օրինակը բերեցիք։ Հա, որտեվ ասում եմ, ես էլ վստահ չեմ, որ այդ օրինակը ոնց է եղել։ Դա արդյոք թատերականացված հատուկ ոնց որ ասած ցայնագրած ծեր հենց դ տարբեր պատճառներով դա իրական էր, ես չգիտեմ մանրամասները։ Հիմա դուք ինձ ուզում եք, որ ես դատական եզրակացություն անեմ մի բանի մասին, երբ որի մանրամասները չգիտեմ, ես չեմ անի։ Ես չեմ ընդունում, սկզբունքորեն չեմ ընդունում գաղտնալսումը, որևէ տեսակի գաղտնալսումը, առավել ևս գաղտնալսումը ներքին պայքարի համար։ Եվ եթե դա, տեսեք, ասում եմ եթեով, եթե դա որևէ պաշտոնյա անում է, նախ առաջինը կա հստակ օրենք, որ անօրինական ճանապարհով ձեռք բերված փաստերը չեն կարող օգտագործել անձի դեմ, եթե նաև դա անբարոյական է, բայց վստահեցնում եմ ձեր, մեր դեմ դա կիրառվում է, մենք դա չենք կիրառում։ Լավ, պարոն Պապյան, ուրիշ օրինակ բերեմ, դատարանները շրջափակվեցին։ Այո, դա ժողովրդավարության մասին չէ խոսում, ձեր երազած ինստիտուտների մասին։ Այդ ժամանակ ինչ ասացի։ Բայց դուք ուզում եք, որ ես իմ բանորս հարցերը չկներեք։ Դուք ուզում եք, ես հարցեր ինչու եմ տալիս պարոն Պապյան, որովհետև դուք հիմա որպես ընդդիմություն եք ներկայացնում, այս իշխանությունը ապիկար է 3 տարի կործանման է տարել այս բանը, բայց դուք առնվազն այդ 3 տարվա 1.5-2 տարին քաջալերել եք իրենց, որպեսզի այսպես վարվեն։ Ես հիշում եմ պարոն Սեֆիլյանի, ես հիշում եմ պարոն Սեֆիլյանի հայտարարությունը։ Պարոն Սեֆիլյանին, պարոն Սեֆիլյանի հարցերը դա։ Դուք նույն բևեռը ներկայացուցիք, ես օրինակ եմ ասում, պարոն Սեֆիլյանի հայտարարությունը, որտեղ ինքը հանրային եթերում ասում է, որ ինչ որ շրջանակներ ուզում են սեպ խրել մեր եւ իշխանությունների միջեւ հանդիպումից հետո էր հայտարարում։ Այո։ Դա չի ստացվի, մենք համագործակցելու ենք, ինչ ստացը։ Ես էլ եմ բան արել։ Ես նշել եմ, ասնեմ, որ ես աջակցում եմ Նիկոլ Փաշինյանին, որտեղ Նիկոլ Փաշինյանը պիտի շինարարական հրապարակը մաքրի շատ վտանգավոր գործած փոշոտ կեղտոտ եւ նոր մաքուր շին հրապարակ դրամադրել, որ կառուցենք բան։ Դարել են, որտեղ Նիկոլ Փաշինյանը տվել է հստակ կոստումներ եւ հստակ ծրագիրը ասել ինչ պիտի անի, ուրիշ բան, որ իր խոստացածի 99% ինքը չի արել եւ դրա կեսն էլ հակառակն արել, դա ուրիշ բան է։ Դու մարդուն աջակցում ես, որ մարդը գալիս է իշխանության, ելնելով իր տված խոստումներից, եթե մարդը չի կատարում, դա ուրիշ բան։ Ինձ վերաբերում անձամբ ինձ, ինչու է դատարանների շրջափակում, բան, նայեք, ես զբաղվում եմ մարդկային քաղաքականությամբ։ Ես չեմ թողել ու իմ բանու գործը, Հայաստանում այսօր էլ անընդհատ բաներ է տեղի ունենում, ես անընդհատ ինչ-որ դիկորոշում եմ, ես դրա մասը չեմ ասում։ Չէ, ես անընդհատ դիկորոշում եմ, բայց հասկանալի է, չէ՞, որ սովորական է մանրավաճառի ժուլիկի հոգեբանություն ունեցող իշխանությունը արտաքին քաղաքականություն նույն տրամաբանությամբ իրականացնում։ Ամեն ես հարգում եմ մարդկանց պրոֆեսիոնալիզմը։ Ես երկար տարիներ սովորել եմ այս ուղղությամբ արտաքին քաղաքականություն դիմակ եւ որոշակի փորձ ունեմ։ Եվ ինձ համարում է, որ կարող եմ փորձագիտական որոշակի եզրակացություն ասել այդ ուղղությամբ։ Հիմա մնացած ներքին քաղաքականության մեջ կարող է տարբեր բաներ լինի եւ ակնկալել, որ ես պիտի անդրադառնամ բոլորին, ես դա սխալ եմ համարում, որ մարդիկ ամեն ոլորտի վերաբերյալ ինչ որ դատողություններ են անում, դատական բարեփոխումներ, կրթական, չգիտեմ ինչ եւ այլն, չէ, դա սխալ է, որովհետեւ ասենք իմ նման մարդուն, երբ որ ես խոսում եմ, հազարավոր մարդիկ կարդում եւ լսում են, ես որոշակի ինքս պատասխանատվություն եմ դրա համար ասում, դրա համար ասում եմ, ես պիտի արտահայտեմ այն ոլորտի շուրջ, որը ես կարող եմ, անձնապես ես կարող եմ տարբեր համակրանքներ, հակակրանքներ ունենալ կամ ճիշտ եւ սխալ, ասենք նույն այդ դատարանի շրջափակումների արձով էլի հարց առաջանում, այսինքն կամ օրենքով է, դա օրենքով չի։ Իհարկե, ես հիմա պարոն Պապյան, դրան չեմ ուզում առանձին ձեր ժամանակը խնդրեմ, այսինքն ավելի հետաքրքիր հարցեր կա ձեր ուղղակի դառնանք։ Ինչի այդ հարցերը ինչի է ստվեցի, ուզում էի ասել, որ հանրությունը, երբ որ սպասում են նոր մշակույթ, հիմա Էդվոն Մարությանն էլ օրս հայտարարումներ ասում է, դե մենք նոր մշակույթ ենք բերում, ես ծեծել են, մենք չենք պատասխանել, բայց դրանից առաջ ինքը մի քանի ամս առաջ լայվ էր մտել, բան, Սասուն Միքայելյանն ասում է, մի հատ խփեք 67-ը ստանալու եք։ Ուզում ասեմ, Հայաստանում միշտ ստացվել է այնպես, որ ընդդիմությունը շատ բարի դիմագիտակ է ներկայացրել, բայց ի վերջո վերջնարդյունքը մենք այլ բան ենք ստացել։ Լավ, դա մի կողմ թողնենք։ Այստեղ ընդդիմության եւ իշխանության մասին մի շատ էական տարբերություն կա։
ընդդիմության նկատմամբ չափորոշիչները միշտ եղել են ավելի մեղմ եւ պիտի լինեն ավելի մեղմ։ Գիտեք ինչու՞ համար։ Որտեղ իշխանություն շատ ավելի լիազորություններ ունի, հնարավորություններ ունի եւ վճարվում է դրա համար։ Դա համար պիտի արվի։ Դուք չեք կարող պահանջել նույն կոշ չափորոշիչների ընդդիմության, այնэл արտախորհրդարանական ընդդիմության նկատմամբ ասել, որ ինչա։ Դե հիմա մենք շատ փափուկ չափորոշիչներ դրեցինք, Նիկոլ Փաշինյանը եկավ դարձավ վարչապետ։ Ինքը դրա համար չեկավ, դա լրիվ այլ հարց էր։ Դա Կարեն Կարապետյանի եւ Սերժ Սարգսյանի ասեն ցածության խնդիրներ դա ուրիշ է։ Վերադառնանք պարոն Պապյան, արտաքին քաղաքական դաշտ, հիմա Ռուսաստանի հետ մենք ինչ հնարավորություն ունենք, այսինքն դուք գալու եք, ի՞նչ եք, օրինակ ազգային ժողովրդական բևեր։ Ռուսաստանի հետ մենք որևէ հնարավորություն չունենք։ Լավ։ Մոռացեք, Ռուսաստանը մեզ արդեն ծախել է մաս-մաս, ուղղակի տալիս է մաս-մաս տանում է։ Ձեր նշած Լիբիայում, Սիրիայում եւ առավելապես Ղրիմում։ Շատ լավ։ Հիմա ես փորձեմ ձեր տեսակետը լսել սրա մասին։ Նոեմբերի 9-ի հայտարարությունը դա իշխանության պլանն է, որը իրենք իրագործում են։ Այո։ Դա նաև ընդդիմադիր մի շարք ուժերի կողմից ընդունված ծրագիր է։ Դուք որպես քաղաքական գործիչ, նաև ça արտաքին քաղաքականության առաջնող հարց է։ Դուք կարծում եք, եթե ձեր սատարումը ստացած ուժը գա իշխանության, ապա պետք է մերժի այդ հայտարարությունը։ Եթե պետք է շարունակի դրա կյանքի կոչել։ Պետք է մերժի, որովհետև դա տեղի ունեցել ի ոտնահարումը 30 տարի բանակցային գործընթացին, որտեղ բոլոր կողմերը պարտավորվել են ուժի կիրառում չպտիլնի, այդ թվում Ռուսաստան, Ֆրանսիա, Միացյալ Նահանգներ։ Եթե Ռուսաստանը չի կատարում իր մասով այդ պարտավորություն, տեղի ունեցել ուժի կիրառում եւ ինքը որպես երանախագահության անդամ դրա դեմը չի առել, ուրեմն մենք դիմելու ենք Ֆրանսիային եւ Միացյալ Նահանգներին, որոնք իդեպ արդեն սկսել են դրա մասին խոսալ եւ քայլեր ձեռնարկել, որ ընդունելի չի այս վիճակը, սա հարցի լուծում չէ եւ հարցի այլ լուծում պետք ունենա։ Այսինքն նոեմբերի 9-ի վերադեմ արդեն խոսում են Ֆրանսիա եւ Միացյալ Նահանգները, մենք այդ գծի կողմնակիցներ։ Նոեմբերի 9-ը պետք է չարգվի։ Իհարկե, որտեվ դա ex injura ius non oritur, հանցագործության վրա իրավունք չի կարող խարսվել։ Այն ինչ որ արել է Ադրբեջանը, դա հանցագործություն է, որտեվ պատերազմը եւ զենքի կիրառումը եղել է երեք հիմնական հիմնադրույթներից մեկը բանակցային, որի տակ Ադրբեջանը պարբերաբար պատերազմի սպառնալիք չպետք է լիներ։ Ուժի կիրառում կամ կիրառման սպառնալիք։ Իսկ դա եղել է բացահայտորեն ուժի կիրառում։ Հիմա շատ լավ, պարոն Պապյան, հիմա Նիկոլ Փաշինյանը երեք հայտարարեց, որ նոր պայմանագիրը, նոր հայտարարությունը ստորագրելու եւ ասենք առանց որևէ տեսակետ փորձագետների, չգիտեմ, ցեզ հրա տարբեր մասնագետներ կան, որոնք կարող են իրապես իրեն խորտ տալ, որ սա մի արա պատմության մեջ առնվազն դու անիծված ես մնալու որպես պետության ղեկավար, բայց ես Փաշինյանի շտապողականությունը հուշում եմ, որ իրեն ինքը կամ կաշկանդված է ինչ-որ հարցերով, կամ դա ստորագրելով պետք է ինչ-որ աջակցություն ստանա, որ հետագայում իշխանություն պահի, կամ չգիտեմ, այլ բայց այնուամենայնիվ բանական մարդը իր կամքով չէր գնա դա ստորագրելու։ Ձեզ ի՞նչ է հուշում, ի՞նչ է տեղի ունենում։ Չկա նաև ուրիշ տարբերակը, որ ինքը իսկապես համոզված է, ինքը այն դպրոցի ներկայացիչն է, որն ասում է ամեն ինչ տվեք թուրքերին, ոչինչ մի պահանջեք թուրքերից եւ թուրքերը պատճառ չեն ունենա մեր հետ շնամի լինելու։ Նման տեսակետ կա, իբրեջան նման տեսակետի հայրը եղել է Լևոն Տեր-Պետրոսյանը։ Եվ իմ առաջի բանավեճը դեռևս 80-ը թվականին, երբ որ բանտից ինք եկավ ու մենք Մատենադարանում Հակոբ Փափազյանը եւ երեքով խոսում ենք, դրա շուրջ է եղել եւ դժվել է, որ Թուրքիայի մեր կողմից գոնե, որ Թուրքիայի քաղաքականությունը Հայաստանի նկատմամբ պայմանավորված չի Հայաստանի քաղաքականությամբ Թուրքիայի նկատմամբ։ Նիկոլ Փաշինյանը հակառակ պատկերացում ունի, ինքը այո շատ վատ բնավորությունն է այն հարցով, որ ինքը ինչ-որ մի բան հավատում է, ինքան թվում է, ասեք ինքը ինչ ասում, 100% Հայաստանի օգտին է, ով որոշեց 100% օգտին է, այսինքն դու որոշեցիր, իսկ մասնագետների հետ խոսացիր, թեր ու դեմ, չգիտեմ, տեսակետները բան, այո, նա մնալու է պատմության մեջ որպես ամենավատ ղեկավարը, գոնե 4-ից ամենավատ, արդեն միանշանակ է նրա ժառանգությունը այդպեսին է, եւ անկախ նրանից, որ այո, նախկինները եւս մեծ մեղավորություն են ունեցել այս մեծ ողբերգության, որտեղ սա մի տարվա մեջ չի, բայց անդեքում ինքն է մեղավորը, ինքն է այս ամբողջի պատասխանատուն։ Իսկ եթե ինքը նման մի բան կստորագրի սահմանների դելիմիտացիա դեմ արկածիա, սա կլինի լրիվ ապօրինի, որտեղ ինքը լինելով ժամանակավոր պաշտոնակատար որևէ լիազորություն չունի, մեկ միջպետական հաստատ խտերի հատուկ ընդհացակարգ կա, որ պիտի տեղի ունենա եւ այդպես, որտեղ դա վերաբերում է սահմաններին եւ տարածքների հարցը, դա ներպետական օրենսդրության խախտում է սահմանադրության, հանրաքվեի եւ այլն, ինչպես նաեւ միջպետական։ Բաներա, ես կարծում եմ, որ հետագայում
եթե անգամ ինքը ստորագրի, սա պիտի վիճարկվի, վիճարկվի տարբեր պատճառներով, Վիեննա 1960 թվականի կոնվենցիան պայմանագրային իրավունքի մասին հստակ նշում է, որոնք են այն հիմքերը չեղարկելու փաստաթղթերը, մեկը սպառնալիքն է, միգուցե նա նկատմամբ սպառնալիք կա, նույն, չգիտեմ, արտաքին ուժերի կողմից, մյուսը ասենք կոռուպցիան, բանը, չգիտեմ, անհավասարակշռություն։ Բայց ո՞նց է դա ապացուցելու, բան պապա։ Փորձագիտական եղբայր կարող է վաղը ապացուցել, որ մեկը փող է փոխանցել իրան։ Կարող է բանկային հաշիվը մեջտեղ կա, պատասխանատվի, որ դա արելա որոշակի շահագրգռության հետ։ Հիմա ասի նախկիններն են այդ փողը փոխանցել, որ դե հիմա նա ասի, չի ասի, եթե փողը փոխանցվի իր հաշվի վրա, ուրեմն ինքը կգնի այդ հոտվացի տակ, որով ասի Ռոբերտ Քոչյանը իր 4 միլիարդը ուզեցել է իմ հաշվին պահի հիմա։ Դե հիմա երբ որ ասի դրամալ բանը, հիմա պետք չի կատակի վերցնել, դրանք հիմքեր են, ուզեմ ասեմ, կոնվենցիան ունի հիմքեր, անգամ ստորագրված փաստաթուղթը չեղարկելու վերաբերյալ դամեջ, բայց դա ամբողջ մեր գործը բարդացնում է։ Այսինքն հասկանալի չի, ի՞նչն է մեր շահը, որ այսպես կպաս, նախ ամենալուրջ խնդիր է կա։ Ադրբեջանը հայտարարել է իր պետականության վերականգնման մասին, հիշենք 91 թվականի հոկտեմբերի լրացին, գտնած կոնստիտուցիոնի ակտ ավաստանալու է խորհրդանշության ժառանգություն ժառանգորդ չի համարվում։ Ինքը հրաժարվել է այդ ժառանգությունից։ Հիմա եթե ինքը հրաժարվել է, մենք ինչու ենք սովետական վարչական սահմանները հիմք ընդունում որպես միջպետական սահմաններ եւ փորձում դրա շուրջ մանել։ Լավ է, սպարզ բաները դժվար է օգտագործել։ Դե մենք ասում ենք, ի՞նչ կարող ենք անել, ասում ենք դրսում։ Չէ, դուք ասում եք, իրանք վստաբար լսում են։ Դժվար է ձեզ լսել, հասկանալ։ Չէ, իրանք չեն ուզում։ Արա Պապյանը տրամաբանական բան է ասում, եկեք մեր օգտին օգտագործենք։ Չէ, չեն ուզում, իրանք որոշել են, նախ ասեմ, ես ինչքան ճանաչում եմ Նիկոլ Փաշինյանին, իսկ ես մի 20 տարի ճանաչում եմ, նա միշտ այսպես ծայրահեղական մարդ է եղել իր բաների մեջ, հայացքների մեջ, եթե ինքը մի բանում համոզված է, կշարունակվա մնալ համոզված։ Ինքը երբևէ թիմային մարդ չի եղել։ Դու տեսեք իր թիմից քանի-քանիսը կան, որ իր հետ աշխատել են նույն այսինքն թերթում եւ այսօր ճշտամի են, ճշտամացած են։ Ինքը այդ բնավորության հետևանքն է։ Ինքը այն մարդը չի, որը որևէ մի կետ նստի խորթակցի։ Հիմա էլ ինքը քանի օկու հետ է խորթակցում։ Մեր նախկին ղեկավարների թերացումներից մեկը հենց նա էր, որ իրանք սկսելով շատ ավելի այսպես ժողովրդավար խորթակցելով, վերջը նեղացան, եկավ հասավ մի 5-6 հոգու հետ էին շփվում, բայց ես կարծում եմ, որ Նիկոլ Փաշյանը այս ընթամենը 1-2 հոգու հետ է շփվում եւ ինքը հայտնվել է նաեւ այսպես ինքնախաբեության դաշտում, ինքը իրան մեսիայի դերա կան նման բաներ լինում է հաճախ, որ մարդը իրան թվում է, որ ինքը եկել է մեծ առաքելությամբ եւ ինքը պիտի լուծի խնդիրներ, որոնք, չգիտեմ, լրջագույն են եւ իրան թվում է, որ ինքը լավ բան է։ 300 ազգային ժողովում 100-ամյա խաղաղության ճանապարհ ենք ուզում բացել մենք։ Ինքը շատ բան կարող է հայտարարի, ուրեմն սա հանգեցնելու ասեմ ինչի, սա հանգեցնելու անա, երբ որ մենք սկսում ենք գործընթացը, չեմ ասում դեմարկացիան, հավա, գործընթացը դաշնում ենք արդեն հիմք ենք ընդնում ՍՍՀՄ վարչական սահմանները որպես պետական վարչական, հրաժարվում ենք դաշնակում Արցախից, այս երկու կետերն ա պետք Ադրբեջան, Ադրբեջան առաջին 5 տարվա մեջ սկսում է պատերազմը։ Այդ 100-ամյա մարտսախ հեքիաթները Ադրբեջանն ու Թուրքիան սկսելու են պատերազմ անխուսափելի է։ Ինչպես ասել եմ առաջ, հիմա էլ եմ ասում, դա անխուսափելի է, դրան պատրաստվել է պետք։ Դրա համար մեզ Ռուսաստանը չի օգնի, մեզ կարող օգնի Միացյալ Նահանգները, վերջ։ Այս բառը ասում եմ, ես հիշում եմ, մի ոպե ասեմ, ես ասում եմ, արեմ մտամ այդ, սա ոչ թե լավ ու վատի խնդիր է, սա միակ ճանապարհն է, որ կարող է մեզ փրկի, պտտում, ասում եմ փրկի, որտեղ հակառակ պարագայում մեր ջանջախելու են շատ ավելի դաժան։ Եվ Ռուսաստանը էլի թույլը թույլ է տալ, որտեղ Ռուսաստանին պետք է անելու ավելի թույլ ու ջանջախ։ Ես հիմա հիշեցի ձեր հետ անցկացրած 2019 թվականի մի հարցազրույց, որտեղ գուցե ժամկետները ամիսների մասով դուք այսպես մի քանի ամիս էս կողմ են կողմ, բայց գործընթաց ընդհանուր պատկերացումը տվել էիք ինչ է տեր ունենալու եւ նշել էիք, որ սա կապված է ռուս-թուրքական հայտնի պայմանավորվածությունների հետ, որոնց 100-ամյակը լրանում է։ Այո։ Սա դավադրության տեսություն չէ, այսինքն համընկնումներ չեն ուղակի, որոնք այդպես ստացվեց, ուղակի պատերազմը համընկավ այդ 100-ամյակի հետ։ Չէ, Շուշի հանձնումը համընկավ դրոշի օրվա այդ Ադրբեջանի պատերազմի սկիզբը համընկնավ 100 տարի առաջ տեղ ունեցած պատերազմի սկզբի հետ։ Դե ամսաթվերը չանդադարանք ամսաթվերին, գուցե համընկնումներ են, թեև ես ասեմ, որ թուրքերը շատ են սիրում նման համընկնումներ, այսինքն սիմվոլիզմի համար այս։ Երբ որ նայեք, ես առնվազն մի 10-15 զույգ թվեր գիտեմ, որ նույն օրով, այսինքն, բայց հարցը դա չէ, խնդիրը հետևյալն է։ Երբ որ իրավիճակները կրկնվում են,
ապա դրանից բխող իրադարձությունները ևս կրկնվում են։ Հիմա 100 տարի առաջ իրավիճակը ո՞րն էր։ Ռուսաստանը եւ Թուրքիան մեկուսացված էին արևմուտքից։ Բոլշևիկյան Ռուսաստան, քեմալական Թուրքիա եւ այդ իսկ պատճառով իրանք ձգտեցին իրար եւ տեղի ունեցավ ռուս-թուրքական հայտնի մերձեցումը, ճիշտ է, ժամանակավոր էր, այսօր է ռուսներն ասում, այլ ժամանակ։ Այսօր են ասում սիտուացիոն սայուզնիկ, բայց միևնույնն է, քանի որ այսօր եւս Թուրքիան Ռուսաստանը մեկուսացած են արևմուտքից եւ արևմուտքի որոշակի ճշմարտ տակ են, ընդհանուր շահեր ունեն, բայց գիտեք, այդ ժամանակավորը մի քանի տարի տևում է, իսկ այդ մի քանի տարին ցավոք սրտի հաճախ մեզ համար շատ ծանր հետևանքներ ա ունենում եւ արդեն ունեցավ մի հատը, այդ Արցախը դրա հետևանքը, հաջորդը Սյունիքն ա։ Դրա համար տեսեք, ով գնաց Սյունիք, որ երկի դեսպանները գնացին Սյունիք եւ այսպես ասած իրանց ներկայացան, աջակցություն հայտնեցին, որպես Հայաստանի Հանրապետության մաս, ասեմ, չէ՞, որ դեսպանը որ հավատարգվում, այն հավատարգման տվյալ երկրի ամբողջ տարածքի համար ներկա գտնվելով այնտեղ, դա հստակ ասում են, որ դա Հայաստանի Հանրապետության տարածք է։ Դա Եվրոմիության անդամ երկրներն էին, հապկից կամ չգիտեմ ԵԱՏՄ-ից որևէ մի երկրի դեսպան չի գնացել, դրա համար իմեզ դատողությունները հիմնված են փաստերի վրա, ով կարող է մեզ օգնել եւ օգնելն էլ իրեն շատ, ես չեմ ասում որ արևմուտքը կամ ամերիկան մեզ կօգնի, որովհետեւ ինչ որ անշահ խնդիր է, ոչ, շահ ունի, շահ շատ պարզ է, ռուսական ազդեցություն թուլացում հարավային Կովկասում, այսօր մեր շահերը համընկնում են, իհարկե համընկնում են, որտեղ ռուսական շահերի ուժեղացում հարավային Կովկասում վերում է Հայաստանի պետականության կործանման։ Պարոն Պապյան, բայց եթե մենք հարյուրամյա ցիկլն ենք նայում, արևմուտքն էլ իր հերթին այն ժամանակ այնպես չէր հասավ ու փրկեց հայ ժողովրդին։ Օրինակ այն դաշնակիցները, որ կային, ինչ արեցին։ Ամեն ինչ արեցին, ինչ որ հնարավոր էր այդ ժամանակ, ամեն ինչ արեցին։ Բայց ցեղասպանություն եղավ, չէ՞։ Բայց ցեղասպանության նախ ցեղասպանության ժամանակ ուզում ասեմ, տեսեք, ինչ եմ ասած, ես ասեմ, դու պատասխան, իմ ասած ինչն է, ուզում եմ ասել, տեսեք, ես դեմ չեմ ձեր այդ տեսակետին, որ դուք ասում եք, որ Ռուսաստանի շահերի ձելնելով այստեղ այսպես էս անում, ակնհայտ բաներ կան, տեսնում եք, բայց ես նաև համաձայն չեմ ձեր, օրինակ, համաձայն չեմ այն տեսակետին, որ Ռուսաստանի ավտոմատ, Ռուսաստանի թուլացումը այստեղ ավտոմատ վերելու արևմուտքի ուժեղացման եւ ոչ թե Թուրքիայի ուժեղացման։ Չի վերելու, դրա համար ես ոչ թե Թուրքիայի գնացել, արևմուտքի գնացել, իրանց համոզելու, որ անտեր մի թողեք այս երկիրը, եթե կուզեք։ Այո, ես դեզ լավ հասկանում եմ, որ Ռուսաստանի թուլացումը վերելա Թուրքիայի ուժեղացման եւ Պեսկովը հստակ ասեց դա, որ մեզ համար ընդունելի են հարավային Կովկասում ավելի թուրքերը, քան ֆրանսիացիք։ Հենց դա է, հասկանալով եմ ես ասում, որ ամերիկան ա մեր փրկությունը։ Իհարկե, դա ռուսականի ամբողջ խաղը նրա վրա մեզ ոնց փոխանցի թուրքերին, բանը, բայց մենք ուզում ենք, մենք չենք ուզում, այ դրա համար եմ։ Եվ ասեմ, ռուսական թուլացումը գործունի, դա ոչ իմ ցանկությունի չէ, ոչ ձեր ցանկը, դա պատմական իրողություն է, դա տնտեսական հետևանք է, դա քաղաքական եւ այլն եւ այլն։ Իսկ ինչ վերաբերում է ցեղասպանությանը, ասեմ, ցեղասպանության ժամանակ Հայաստանը դաշնակից չէր արևմուտքին, ցեղասպանության ժամանակ Ռուսաստանը ըստ Մանդելշտամի 1914 թվական հունվարյան արձանագրության երմիակ երաշխավորը արևմտայության անվտանգ Ռուսաստանն էր, եւ Ռուսաստանն է ձախողել կատարելու իր պարտականությունը հերթական անգամ, դրա մասին մենք չենք խոսում, 1878-ից 1914-ից չենք խոսում, դուք խոսում եք, ես խոսում եմ, բայց չէ, Ռուսաստանը ներկա կա Թուրքիայի պատասխանատվությունը միանշանակ որպես կատարող երկիր, հանցագործ երկիր, բայց Ռուսաստանի պատասխանատվության մասին որպես երաշխավոր երկրի չկա, եւ Անգլիան 1914-ի հունվարից հետո այլևս դադարել է երաշխավորելնել հայ ժողովրդի հենց Ռուսաստանի պնդումով։ Անգլիայի պատասխանատվությունը 1894-96-ի ջարդերի մեջ կար, որտեղ 1878-ի Բեռլինի համաձայնով երկու պետություն էին երաշխավորներ՝ Մեծ Բրիտանիան եւ Ռուսաստանը, բայց 14-ից հետո եղել է Ռուսաստանը, սա մեկ, բայց մենք խոսում ենք հանրապետության գոյության մասին, հանրապետության գոյությունը ճանաչվել է արևմտյան երկրների կողմից, այսինքն սկզբից երիակը բրիտանական կայսրություն, Իտալիա եւ Ֆրանսիա, հետո Միացյալ Նահանգների, դեպ Միացյալ Նահանգները միայն Հայաստանին ճանաչեցին եւ չճանաչեցին Ադրբեջանի եւ Վրաստանի, եւ ամեն ինչով օգնել են, բայց 132,000 որբը, որ հայը պահվել են եւ 10 տարի մոտ 200 միլիոն դոլար փողա ծախսվելով այդ փողերը տվել, եթե ոչ արել, բայց զենքը, որը մենք ստանում ենք Բրիտանիայից, ով էր ուղարկում, ուրիշ բան, որ մենք նախ չկարողացանք ինքնակազմակերպվել, այդ սխալը պետք է ընդունել, չկարողացանք հաղթահարել ռուսական կախվածությունը, ռուսը, ես այս այցի ժամանակ հատուկ գնացի Բոստոն,
կտա մոռացված Ռուբեն Դարփինյանի գերեզման այցելեցի, Ռուբեն Դարփինյանը այն մարդն է, որ 20 թվականի հունիսին գրեց ռուսական վտանգը հայտնի գիրքը։ Եվ մենք կանգնացանք նույն շեմինա, եւ այդ ժամը Ռուբեն Դարփինյանին միշտ հալածել են, որովհետեւ Ռուբեն Դարփինյանն ասում էր 20 թվական եւ ճիշտ էր ասում։ 20 ամռանը ռուսական վտանգը ավելի էր մեզ համար, քան անգամ թուրքական վտանգը։ Այսօր եւս ռուսական վտանգը կա։ Մենք չգիտենք ինչու անընդունելի ենք համարում մեր պետականության ենթակայությունը Թուրքիային, բայց ընդունելի ենք համարում մեր պետականության ենթակայությունը Ռուսաստանին։ Այս սա է, սա հոգեբանական պահ է, բայց իրավական տեսանկյունից որևէ տարբերություն չկա։ Ինձ համար որևէ տարբեր Հայաստանը անկախ չի, որտեղ Պուտինն է որոշում, թե Հայաստանը անկախ չի որպես Էրդողանը։ Ինձ համար պետք է անկախ երկիր լինի։ Եթե մենք հանդուրժում ենք, որ ռուս սահմանապահը պիտի զվարթնոցում ստուգի ֆրանսիաց ու ամերիկաց ու անձնագիրը եւ դրան թույլ տա, թույլ չտա, ուրեմն մենք պետություն չենք։ Սա է կարևոր հանգամանք, սա պիտի անդրադառնանք։ Հիմա, այո, մենք հանդուրժում ենք շատ բաներ, պիտի ընդունենք, հանուն անվտանգության, հանուն տարբեր ինչպես կյանքում շատ բան հանդուրժում ես եւ ինչ որ մի ժամանակ, բայց երբ որ դրա դիմացել չես ստանում համապատասխան ինչ որ ասենք արձագանք։ Նայեք, մենք ժամանակին տարիների վեր քվեարկել ենք մակում ռուսական տարբեր ծրագրերի օգտին, հակադրվելով մեծ մասին 7-10 երկրի մեջ ենք եղել, դրա դիմացին չենք ստացել։ Այն պարագան, երբ որ Ադրբեջանը դեմ ա եղել կամ ձեռը պա, խոսքը սրա մասին ա։ Այսինքն մենք դեմ չենք Ռուսաստանի հետ դաշնակցային հարաբերությունների, մենք պարզապես տեսնում ենք, որ Ռուսաստանը չի կատարում իր դաշնակցային հարաբերությունները, եւ մնալով միայնակ մենք չենք կարող դիմակայել այդ վտանգներին, դա մոտ այլընտանք ենք որոնում։ Եթե կգա մի պահ Ռուսաստանը իսկապես հավատարիմ կլինի իր դաշնակցային անձնարություններին, չգիտեմ, մեզ կպաշտպանի, կուժեղացնի, զենք կտա, կազատագրի մեր այդ ինքը սիրով։ Շնորհակալ եմ, պարոն Պապյան։ Խնդրեմ։ Ես հիշեցնեմ, որ զրուցումը մոդուս վիվենդի կենտրոնի ղեկավար Արա Պապյան հետ, ցտեսություն, կհանդիպենք։